Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ, կարևորի մասին նախամարոտ։ Փարիզում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ Ֆրանսիայի Եվրոպայի ու արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոյի մասնակցությամբ տեղի է ունեցել Ֆրանսիայում Հայաստանի դեսպանության նոր շենքի բացման հանդիսավոր արարողությունը, այնուհետև կայացել է երկու երկրների հանդիպումը։ Իսկ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը պաշտոնական այցով Հնդկաստանում է։ Ասրյանը առանձնազրույցներ է ունեցել այդ երկրի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետի, պաշտպանության քարտուղարի եւ ռազմաօդային ուժերի հրամանատարի հետ։ Քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Հնդկաստան գործակցությանը վերաբերող հարցեր։ Բարեփոխումներ առողջապահության ոլորտում։ Նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրել է վերջին տարիներին իրականացված եւ առաջիկայում նախատեսվող խոշոր ներդրումային ծրագրերը, ընդգծելով, որ կապիտալ շինարարությունն ու բուժհաստատությունների վերազինումը դարձել են ոլորտի զարգացման առանցքային ուղղություններից մեկը։ Կառավարությունը առաջարկում է վերացնել այն սահմանափակումը, որով 65 տարին լրացած անձինք ազատվում էին աշխատանքից։ Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել է քաղաքացիական ծառայության մասին եւ հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթը։ Իրավապահները խուզարկություններ են իրականացրել ուժեղ Հայաստանի Ավանի գրասենյակում։ Հակակոռուպցիոն կոմիտեից հայտնել են, որ ձերբակալվել են մի խումբ անձինք ընտրակաշառք ստանալու եւ բարեգործության արգելքը խախտելու դեպքի արդիվ քննվող քրեական վարույթի շրջանակում։ Բաթումում ավարտված ծանրամարտի Եվրոպայի առաջնությունից Հայաստանի հավաքականը վերադարձել է 24 մեդալով։ Նույն օրերին Տիրանայում ընթացած ըմբշամարտի եւ Եվրոպայի առաջնությունում Հայաստանի հունահռոմեական եւ ազատ ոճի հավաքականները եւս մեդալային արդյունքներ գրանցեցին։ Աղվերանում Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանի եւ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի նախագահությամբ տեղի է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման հանձնաժողովների 13-րդ նիստը։ Հանդիպման ընթացքում կողմերը մանրամասն մտքեր են փոխանակել սահմանազատման աշխատանքներին վերաբերող կազմակերպչական եւ տեխնիկական հարցերի վերաբերյալ։ Կողմերը համաձայնեցրել եւ փոխանակել են սահմանազատման աշխատանքների իրականացման կարգի վերաբերյալ նախագծերի հրահանգների տեքստերը։ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը եւ Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը առանձին մտքեր են փոխանակել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Նշվել է, որ Ադրբեջանի տարածքով Հայաստան-Բեռների տարանցումը հաջողությամբ շարունակվում է։ Երկու կողմերի գործարար համայնքների ներկայացուցիչների հետ քննարկվել են նաեւ առևտրատնտեսական գործակցության զարգացումը, ապրանքների եւ ծառայությունների փոխադարձ մատակարարումները, նաեւ տարանցիկ բեռնափոխադրումները։ Հանձնաժողովների նիստից հետո ստորագրվել է համապատասխան արձանագրություն։ Կողմերը համաձայնել են աշխատանքային կարգով նշանակել հանձնաժողովների հաջորդ նիստի ամսաթիվը Ադրբեջանում։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունը անդրադարձել է Կարսում տեղի ունեցած հայ եւ թուրք պաշտոնյաների հանդիպմանը, նշելով, որ պատմական առաջընթաց է գրանցվել խաղաղ եւ բարգավաճ հարավային Կովկասի կերտման ճանապարհին։ Թուրքիայում Միացյալ Նահանգների դեսպան Թոմ Բարաքը եւս հայտարարել է, որ Կարսում կայացած հայ-թուրքական հանդիպումը կարևոր քայլ է տարածաշրջանային կապերի եւ խաղաղության ամրապնդման համար։ Դեսպանը նշել է, որ գործընթացը համահունչ է Սպիտակ տան աջակցությամբ նախաձեռնված խաղաղության օրակարգին, ընդգծելով տարածաշրջանում կայունության եւ տնտեսական կապերի վերականգնման կարեւորությունը։ Գյումրի-Կարս երկաթուղու վերականգնման եւ շահագործման հանձնման Հայաստան-Թուրքիա համատեղ աշխատանքային խմբի նիստը ողջունել է նաեւ Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոն։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Ֆրանսիայում է, որտեղ նրա գլխավորությամբ կայացել է եվրոպական տարածաշրջանի երկրներում եւ կազմակերպություններում հավատարմագրված Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հավաքը։ Նախարար Միրզոյանը անդրադարձ է կատարել մայիսի 4-ից 6-ը Երևանում կայանալիք բարձրաստիճան միջոցառումներին, ներկայացրել տարածաշրջանային փոխկապակցվածության, Հայաստանի ներգրավվածությամբ ծրագրերի իրականացման ընթացքը, տնտեսական ու տրանսպորտային ենթակառուցվածքների ցանցի զարգացման ուղղությամբ միջազգային գործընթացների հետ տարվող աշխատանքները։ Անդրադարձ է կատարվել հարևանների հետ հարաբերությունների կարգավորման եւ զարգացման գործընթացներին, նաեւ դիվանագիտական ծառայության կատարելագործման ուղղված նախաձեռնություններին։
Փարիզում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Ֆրանսիայի, Եվրոպայի ու արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բայրոյի մասնակցությամբ տեղի է ունեցել Ֆրանսիայում Հայաստանի դեսպանության նոր շենքի բացման հանդիսավոր արարողությունը։ Դեսպանության առջև Արարատ Միրզոյանը բարձրացրել է Հայաստանի Հանրապետության եռագույնը։ Հանրապետական զինվորական նվագախմբի կատարման փնչել են երկու երկրների ազգային օրհներգերը և ժապավենի կտրելու արարողությունից հետո պաշտոնապես ազդարարվել է դեսպանության բացումը։ Այնուհետև կայացել է Միրզոյանի հանդիպումը Ժան-Նոել Բայրոյի հետ։ Նրանք գոհունակությամբ ընդգծել են Փարիզում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունների նոր նստավայրի ընտրությունը, պաշտոնական բացումը, որը երկու երկրների միջև գործընկերությունը առավել խորացնելու լավագույն դրսևորումներից մեկն է։ Նախարարները քննարկել են Հայաստանի և Ֆրանսիայի միջև ռազմավարական գործընկերության զարգացման ուղղությամբ քայլերը, ընդգծելով Ֆրանսիայի նախագահ Մակրոնի Երևան առաջիկա այցի կարևորությունը։ Անդրադարձ է կատարվել առանցքային ոլորտներում գործակցության առաջիկա ծրագրերին։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային ու միջազգային զարգացումների վերաբերյալ։ Իսկ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Էդվարդ Ասրյանը պաշտոնական այցով Հնդկաստանում է։ Այցի մեկնարկին տեղի է ունեցել նրա դիմավորման հանդիսավոր արարողությունը, որից հետո Ասրյանը առանձնազրույց է ունեցել Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Անիլ Շաուհանի հետ։ Առանձնազրույցին հաջորդել է հանդիպում պատվիրակությունների ընդլայնված կազմով։ Զրուցակիցները քննարկել են պաշտպանության ոլորտում Հայաստանի և Հնդկաստանի միջև գործակցության ներկայիս ընթացքին առնչվող հարցեր։ Էդվարդ Ասրյանը հանդիպել է նաև Հնդկաստանի պաշտպանության քարտուղար Ռաջեշ Կումար Սինգհիի և Հնդկաստանի ռազմաօդային ուժերի հրամանատար ավիացիայի մարշալ Ամար Պրիտ Սինգհի հետ։ Քննարկել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Հնդկաստան գործակցությանը վերաբերող հարցեր։ Բաքուն կարող է որոշել պաշտոնապես խզել հարաբերությունները Եվրախորհրդարանի հետ՝ ի պատասխան Ադրբեջանի նկատմամբ իր կողմնակալ դիրքորոշման։ Ադրբեջանական լրատվական գործակալությանը հայտնել է հարցին ծանոթ աղբյուրը։ Ադրբեջանը, որը նախկինում փաստացի կասեցրել էր կապերը Եվրախորհրդարանի հետ, քննարկում է կապերը լիովին խզելու մասին։ Ըստ աղբյուրի, պատճառը Եվրախորհրդարան ներկայացված աջակցություն Հայաստանում ժողովրդավարական կայունությանը բանաձևի նախագիծն է, որը իբր պարունակում է մի քանի դրույթներ, որոնք անհիմն մեղադրանքներ և պահանջներ են առաջադրում Ադրբեջանին։ Ռուսաստանի կառավարությունը համապատասխան որոշմամբ երկարաձգել է երկրում ժամանակավոր գտնվելու ժամկետը ԱՊՀ պետությունների, նաև Վրաստանի միջազգային ավտոմոբիլային փոխադրումներ իրականացնող վարորդների համար։ Ըստ այդմ, ԱՊՀ մասնակից պետությունների քաղաքացիների, նաև Վրաստանի պրոֆեսիոնալ միջազգային ավտոմոբիլային փոխադրումներ իրականացնող քաղաքացիների բեռնատարների վարորդների համար առանց վիզայի պահանջի Ռուսաստանում ժամանակավոր գտնվելու ժամկետը կդառնա ընդհանուր մինչև 180 օր, մեկ օրացուցային տարվա ընթացքում։ Միաժամանակ այդ օտարերկրյա քաղաքացիները սահմանված կարգով պետք է ներկայացնեն դիմում Ռուսաստան մուտք գործելու և այնտեղ գտնվելու նպատակով։ Որոշումը ուժի մեջ կմտնի այս տարվա հունիսի 30-ից։ Միջազգային ու տարածաշրջանային մյուս նորություններին տեսաշարով ծանոթացեք։ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ն Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսում հայտարարել է, որ Ուկրաինայի պաշտպանությունը պահանջում է նույն անզիջում վճռականությունն, ինչ ցուցաբերվեց 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունից հետո։ Նա հիշեցրել է, որ այդ ժամանակ ՆԱՏՕ-ն առաջին անգամ գործարկեց Հյուսիսատլանտյան պայմանագրի 5-րդ հոդվածը և դաշնակիցները միասին արձագանքեցին սպառնալիքին։ Նրա խոսքով այսօր նույն միասնությունն անհրաժեշտ է Ուկրաինայի և նրա ժողովրդի պաշտպանության համար։ Իր ելույթում նա նաև ընդգծել է դաշնակից երկրների փոխադարձ պաշտպանության կարևորությունը, նշելով, որ հենց դա է ՆԱՏՕ-ի հիմքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանը ցանկանում է օր առաջ վերականգնել Հորմուզի նեղուցի աշխատանքը։ Նա նշել է, որ իրանական կողմը կապ է հաստատել Վաշինգտոնի հետ և տեղեկացրել, որ երկիրը կաթվածահար վիճակում է։ Թրամփի խոսքով Իրանում այժմ փորձում են հասկանալ, թե ով է ղեկավարում երկիրը, սակայն նա կարծիք է հայտնել, որ այդ հարցը կլուծվի։ Նա չի նշել, թե ով և ինչ ճանապարհով է փոխանցել այդ ուղերձը Ամերիկայի Միացյալ Նահանգներին։
Արաբական Միացյալ Էմիրությունները հայտարարել է նավթ արտահանող երկրների կազմակերպությունը OPEC-ը լքելու որոշման մասին։ Ըստ էներգետիկայի նախարարի որոշումն ուժի մեջ կմտնի մայիսի 1-ից։ Նրա խոսքով քայլը նպատակ ունի ապահովել երկրի ավելի մեծ ճկունությունը համաշխարհային էներգետիկ շուկայում, քանի որ OPEC-ից դուրս գալուց հետո ամեն այլևս կազմակերպության առջև որևէ պարտավորություն չի ունենա։ Պաշտոնական տվյալներով Էմիրություններն օրական արտադրում է մոտ 3-ից 3.5 միլիոն բարել նավթ, սակայն Հորմուզի նեղուցի շրջափակման պատճառով արտահանման գործընթացը զգալիորեն բարդացել է։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբը հայտարարել է, որ Ռուսաստանի եւ Եվրոպայի միջև շփումների վերականգնումը անխուսափելի է։ Նրա խոսքով հարաբերությունները պետք է շարունակվեն, քանի որ հարևան պետությունները չեն կարող երկարաժամկետ կտրվածքով լիովին խզել կապերը։ Ստուբը հավելյալ մանրամասներ չի ներկայացրել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ երկրում ահաբեկչական սպառնալիքների մակարդակն աճում է։ Նրա խոսքով Կիևի իշխանությունը եւ նրանց աջակիցները դիմում են բացահայտ ահաբեկչական մեթոդների։ Պուտինը նաեւ պնդել է, որ Ուկրաինան տարածքային կորուստների ֆոնին փորձում է փոխհատուցել դա նման գործողություններով։ Բացի այդ, նա հայտարարել է, որ Ուկրաինան չի անցկացնում ընտրություններ իր վերահսկողության տակ գտնվող որոշ տարածքներում եւ կարող է խոչընդոտել ընտրական գործընթացները Դոնբասում։ Շարունակում ենք թողարկումը, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրել է վերջին տարիներին իրականացված եւ առաջիկայում նախատեսվող խոշոր ներդրումային ծրագրերը, ընդգծելով, որ կապիտալ շինարարությունը ու բուժհաստատությունների վերազինումը դարձել են ոլորտի զարգացման առանցքային ուղղություններից մեկը։ Նրա խոսքով իրականացվող փոփոխությունները միտված են առողջապահական ծառայությունները առավել հասանելի դարձնելուն։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրեց 2018-ից 26 թվականներին առողջապահության ոլորտում իրականացված եւ շարունակվող կապիտալ շինարարության լայնածավալ ծրագրերը։ Նախարարն ընդգծեց, որ վերջին տարիներին առաջնահերթություն է տրվել ոչ միայն նոր բուժհաստատությունների կառուցմանը, այլև արդեն գործող կառույցների հիմնանորոգմանն ու տեխնիկական վերազինմանը։ Տարիների ընթացքում մենք արդեն իսկ 40 միլիարդ դրամի միայն պետական բյուջեով ներդրումներ ենք իրականացրել մարզային բժշկական կենտրոններում Երևանում, թե բժշկական կենտրոններում եւ թե պոլիկլինիկական ծառայությունները վերափոխելու առումով։ Ասեմ, որ մեր կառավարության ծրագրով սահմանված առնվազն 50 առողջապահական կազմակերպությունների շահագործման հանձնելու ծրագիրը մենք ըստ էության մինչև ուրեմն հուլիս ամիսը կամփոփենք դրանից մոտ 24 բժշկական հաստատությունների եւ գումարած 11 ամբուլատորիաները արդեն իսկ կհանձնվեն շահագործման։ Նրա խոսքով իրականացված ծրագրերը նպատակ ունեն ապահովելու առողջապահական ծառայությունների հասանելիությունը թե մայրաքաղաքում, թե մարզերում, զգալիորեն բարձրացնելով բժշկական օգնության որակը։ Մենք արդեն իսկ ամփոփման շինարարական աշխատանքների եւ գույքով հագեցման աշխատանքների փուլում ենք գտնվում Սիսիանի բժշկական կենտրոնը, որը ամբողջովին նոր կենտրոն է եւ ծառայելու է մարզին որպես ռազմավարական գերհագեցած մահճակալային ֆոնդով նոր տեխնոլոգիական սարքավորումներով կենտրոն եւ ես ուրախ եմ, որ այս նորակառույց բժշկական կենտրոնը իր մեջ համարելու է նաեւ ամբողջովին նոր ծառայություններ, օրինակ ուրեմն սկրինինգային ծրագրերի առումով է ընդլայնվելու, վիրահատական միջամտությունների նոր ծառայություններ ենք ունենալու, համակարգչային շերտագրման նոր սարքավորում ենք ունենալու։ Հատուկ ուշադրություն է դարձվել առաջնային բուժօգնության ուղղակին։ Նախարարի ներկայացմամբ հանրապետության տարբեր համայնքներում կառուցվել եւ վերանորոգվել են տասնյակ ամբուլատորիաներ, որոնք համալրվել են ժամանակակից սարքավորումներով։ Սա ըստ նրա հնարավորություն է տվել քաղաքացիներին ստանալու անհրաժեշտ բուժօգնություն իրենց բնակավայրերին մոտ, նվազեցնելով հիվանդանոցների ծանրաբեռնվածությունը։ Իհարկե, մենք բոլորս հասկանում ենք, որ անձը ազատ է ընտրելու, թե որտեղ է ստանում բժշկական օգնությունը, եւ սա շատ կարեւոր սկզբունք է։ Հենց սրա շնորհիվ է, որ նաեւ մրցակցության բժշկական կենտրոնների միջև մենք տեսնում ենք հոսք թե դեպի մարզ եւ թե նաեւ ներմարզային բժշկական կենտրոնների միջև այս պահին շատ առողջ ճիշտ մրցակցություն է ընթանում։
Անդրադառնալով հիվանդանոցային համակարգին, Ավանեսյանը նշեց, որ իրականացվել են խոշոր ներդրումներ վերակենդանացման բաժանմունքների, վիրահատարանների եւ ախտորոշիչ ծառայությունների արդիականացման ուղղությամբ։ Նոր տեխնոլոգիաների ներդրումը նրա խոսքով զգալիորեն բարելավել է հիվանդների սպասարկման արդյունավետությունն ու բուժման արդյունքները։ Մենք 2025 թվականի երկրորդ կիսամյակում սկսեցինք մեծածավալ վերազինման ծրագիր եւ 7 միլիարդից ավել հատկացրել ենք մարզային բժշկական կենտրոններին, ուրեմն ապահովելու մամոգրաֆիկ սարքավորումներով, կոլոնոսկոպներ, էնդոսկոպներ, սրանք շատ կարևոր սարքավորումներ են եւ հաջորդիվ մեր այս տարվա ընթացքում իրականացնելու ենք նաեւ հեմոդիալիզային ծառայության ուրեմն վերափոխման մեր նոր ծրագիրը։ Ընդգծվեց, որ ծրագրերը կրում են շարունակական բնույթ եւ մինչեւ 2026 թվականը նախատեսվում է ավարտին հասցնել ռազմավարական նշանակության շինարարական նախագծերը։ Նախարարը վստահեցրեց, որ պետությունը շարունակելու է ներդրումներ կատարել առողջապահության ոլորտում, նպատակ ունենալով ձևավորել ժամանակակից եւ մատչելի առողջապահական համակարգ։ Ըստ նրա, ենթակառուցվածքների զարգացումը պետք է ուղեկցվի մարդկային ռեսուրսների շարունակական վերապատրաստմամբ եւ առողջապահական ծառայությունների թվայնացմամբ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Կառավարությունը առաջարկում է վերացնել այն սահմանափակումը, որով 65 տարին լրացած անձինք ազատվում էին աշխատանքից։ Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել է քաղաքացիական ծառայության մասին եւ հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթը, որով առաջարկվում է վերացնել այդ տարիքային շեմը որպես աշխատանքից ազատման հիմք։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Լուսինե Քոչարյանը նշել է, որ աշխատանքի իրավունքի հիմքում պետք է լինի արդյունավետությունը, ոչ թե տարիքը։ Հանձնաժողովը նախաձեռնությանը դրական եզրակացություն է տվել։ Մի շարք օրենքներում իրականացրել ենք փոփոխություն, այսինքն տարիքային շեմը հանել ենք, մնացել են որոշ օրենքներ իհարկե, որոնք որտեղ չենք իրականացնել որևէ փոփոխություն, օրինակ փոփոխություն չենք իրականացրել դատաիրավական համակարգում, սահմանադրությամբ ունենք ֆիքսած տարիք եւ փոփոխություն չենք իրականացնել զինվորական ծառայության մասին, մյուս ուժային կառույցների ոստիկանություն, քննչական, հակակոռուպցիոն կոմիտե, այս մարմիններում, որտեղ ֆիզիկական առողջության հետ կապված որոշակի աշխատանք կա եւ դրանով պայմանավորված մարմինների հետ քննարկելով այս փոփոխությունը դեռևս չենք իրականացրել։ Երևի հիմնական պատճառը սա է, բայց նաեւ հաշվի ենք առել ժողովրդագրական իրավիճակը։ Ինչպես գիտեք, մենք ինչպես եւ աշխարհի շատ երկրներ ծերացող հասարակություն ենք եւ մեր մոտ 65+ տարիքային խումբը այս պահին ավելին է, քան օրինակ մինչև 15 տարեկան տարիքային խումբը եւ մենք ամեն տարի ավելի քիչ աշխատուժ ունենք, քան ունենք դրա նախորդող տարին։ Պետական մարմինների եւ համայնքների տրամադրած թույլտվությունների վերաբերյալ տվյալները նախատեսվում է ներառել Հայաստանի ազգային գեոպորտալում։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել է տարածական տվյալների մասին օրենքում փոփոխություն նախատեսող նախագիծը։ Կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանի խոսքով նախաձեռնության նպատակն է տարբեր մարմիններում պահպանվող տարածական տվյալները համադրել եւ հասանելի դարձնել, այդ թվում ներդրումներ պլանավորող սուբյեկտների համար։ Նախագծով նախատեսվում է, որ հանքարդյունաբերության, ջրօգտագործման, շինարարության եւ այլ թույլտվությունների մասին տեղեկությունը սահմանված ժամկետում կարտացոլվեն Հայաստանի ազգային գեոպորտալում։ Նախագիծը դրական եզրակացություն է ստացել ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովում։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում 2021-26 թվականի կառավարության ծրագրով առանձին տեղ առանձնացվեց տարածական տվյալների ենթակառուցվածքի ներդրմանը, որի վերաբերյալ կադաստրի կոմիտեն շարունակաբար կատարել է աշխատանքներ եւ գործարկել է Հայաստանի Հանրապետության ազգային գեոպորտալը, որում ներառված են բազմաթիվ շերտեր։ Մենք շարունակում ենք մեր գործընկեր պետական լիազոր մարմինների հետ անդադ ինտեգրել նոր թեմատիկ շերտեր, որոնք պահվում եւ վարվում են համապատասխան լիազոր մարմիններում, իսկ կադաստրի կոմիտեն բազային տեղեկատվական համակարգը հագեցրել է այդ բազային շերտերով, որոնք վերաբերում են անշարժ գույքին, հասցեներին, անվանումներին, ռելիեֆին, օդային լուսանկարին եւ նմանատիպ շերտերին, որոնք որ իրականում օրենսդրությունով էլ նախատեսված են որպես բազային շերտեր եւ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Եվ հաշվի առնելով
արկա տենդենսները համաշխարհային, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը միտված քաղաքականությունները, մենք եկել ենք այն եզրակացության նաև, որ տարածական տվյալների շարունակական զարգացումը այն հիմքն է եւ այն պլատֆորմն է, որի հիման վրա հնարավոր է ինտեգրել տարբեր մարմիններում պահպանվող եւ վարվող տեղեկատվություններ եւ դրանք դարձնել որոշակի առումով հասանելի Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ կատարող կամ պլանավորող սուբյեկտներին, ովքեր կկարողանան համապատասխան որոշումներ կայացնել օգտվելով տարածական տվյալների ենթակառուցվածքից, ազգային գեոպորտալից եւ համապատասխան ինտեգրված շերտերից։ 2025 թվականի ընթացքում Հայաստանի գլխավոր դատախազության պետական եւ համայնքային շահերի պաշտպանության լիազորության շրջանակում կայացված դատական ակտերով, ինչպես նաեւ դատախազական ներգործության միջոցների կիրառման արդյունքում Հայաստանի Հանրապետության եւ համայնքների տիրապետմանն է վերադարձվել 124 գույք մոտ 66 միլիարդ 934 միլիոն դրամ կադաստրային արժեքով։ Դրանց շարքում են մանկապարտեզներ, մշակույթի տուն, մարզադաշտ, բնության հուշարձաններ, պուրակներ, հողատարածքներ եւ անտառային տարածքներ։ Այս մասին ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հայտնել է Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, ներկայացնելով դատախազության 25 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Ապօրինի գույքի բռնագանձնման գործերով քրեական վարույթներից զատ գլխավոր դատախազը անդրադարձել է նաև Հայաստանում հանցավորության վիճակագրությանը։ Ներքին գործերի նախարարության հանցավորության վիճակագրության եւ հանցավորության կենտրոնի տրամադրած տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետությունում 25 թվականին հանցագործության դեպքերը նվազել են։ 25 թվականին Հայաստանի Հանրապետությունում կատարվել է 40722 հանցագործություն, որոնցից 18857-ը Երևանում։ 24 թվականի համեմատ 25 թվականին հանցագործությունների դեպքերը նվազել են 3.2%-ով կամ 1335-ով։ 25 թվականին արձանագրվել է նաև հանցագործությունների բացահայտման ցուցանիշի աճ։ 25 թվականին բացահայտման ցուցանիշը կազմել է 29.7%, 24 թվականի 22.8-ի դիմաց։ Աճը բացահայտման ցուցանիշի կազմել է 6.9%։ Հանցագործության 40722 դեպքի բացարձակ մեծամասնությունը 82.6%-ը ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործություններ են, այսինքն նվազ հանրային վտանգավորություն ունեցող հանցագործություններ։ 24 թվականի համեմատ հանցավորության ընդհանուր ծավալի մեջ արձանագրվել է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների տեսակարար կշռի նվազում 0.9%-ով։ 25 թվականին ավարտվել է 41553 քրեական վարույթ։ 14608-ը 16194 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, 61 գործ բժշկական բնույթի հարկադրանքի միջոցներ կիրառելու միջնորդությամբ ուղարկվել է դատարան։ 2008 թվականի մարտի 1-ի գործով առաջիկայում դատարան կուղարկվի Չերյոմու խատեսակի հատուկ միջոցի կիրառման հետ կապված դրվագը։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում նշել է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Նրա խոսքով մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից մարտի 1-ի գործով կայացրած վճիռների կատարումը պարտադիր է, սակայն դրանք չեն փոխարինում ներպետական դատական ակտերին։ Վարդապետյանը տեղեկացրել է, որ ՄԻԵԴ-ը մի շարք կարևոր արձանագրումներ է կատարել, որոնք հիմք է դարձել նոր մեղադրանքների առաջադրման եւ գործերի դատարան ուղարկման համար։ Դատարան ուղարկված գործերը ըստ Աննա Վարդապետյանի դեռևս կհամալրվեն նաեւ նոր մեղադրանքներով, այդ թվում պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնատար անձանց վերաբերյալ, որոնք ըստ քննության տվյալների ներգրաված են եղել զինված ուժերի օգտագործման գործընթացում։ Առաջիկայում դատարան է ուղարկվելու նաև Չերյոմուխայի կիրառման հետ կապված դրվագը։ Այստեղ Եվրոպական դատարանը կարևոր արձանագրում է անում։ Ասում է, որ առանց պատշաճ պատրաստվածության ժամկետանց զենքերը առանց սահմանված կարգի կիրառումը առաջացնում է հետևանքներ, որոնց համար պատասխանատու են ոչ միայն ուղիղ կիրառած անձինք, այլև են անձինք, ովքեր առանց պատշաճ պատրաստվածության, առանց ապահովելու ներպետական եւ միջազգային օրենսդրության պահանջները, իսկ ինչու միջազգային, որովհետեւ կոնվենցիայի երկրորդ հոդվածը կյանքի իրավունքը որոշակի այս առումով սահմանափակումներ ունի, առանց այս ամեն ինչը կիրառելու թույլ է տվել, որ այս մահաբեր ուժը կիրառվի։ Այսինքն այստեղ Եվրոպական դատարանի վճիռը մեզ թույլ է տալիս ասելու, որ խոսքը չի գնում վերջին պատճառական կապին, այսինքն այս ինչը կրակեց մեկ այլ անձի վրա։ Խոսքը գնում է ընդհանրապես շղթայական մարտի 1-ի առավոտից սկսած, այսպես ասած, ոստիկանական գործողություններով, որոնք ըստ էության ագրեսիվացրել են իրադարձությունները մինչև արդեն
մարտի 1-ի գիշերը տեղի ունեցած գործողությունները։ Ու հիմա քննությունն այդ տրամաբանությամբ է իրականացվում։ 2025 թվականին 2024 թվականի համեմատ աճել է թմրանյութերի ապօրինի շրջանառության դեպքերը, հատկապես անչափահասների շրջանում։ Հայաստանի գլխավոր դատախազը սա վտանգավոր եւ մտահոգի չէ համարել, բայց միաժամանակ նաեւ նշել է, որ այս դեպքում ավելի ճիշտ է կանխարգելել, քան հետո փորձել պատժել։ Աննա Վարդապետյանի համոզմամբ պատժի խստացումը այս իրավիճակում արդյունավետ գործիք չէ։ Ցավոք սրտի այս դեպքը չի, որ պատժի խստությունը օգնելու է։ Ընդհակառակը այստեղ լինելու է իրավիճակ, որ ցանկացած վերլուծություն եթե նայեք, ընդհակառակը ինքը սերշկայի գներն է բարձրացնում, երբ որ ավելի թանկ է դառնում, հա, պատժվելու տեսանկյունից այն ապրանքը, որը սկսում է շրջանառվել։ Այստեղ կանխարգելման գործառույթը հատկապես անչափահասների պարագայում պետք է դրվի քրեական քաղաքականության հիմքում եւ տարօրինակ ձևով լուծումը այլ տեղ է, քան մենք փնտրում ենք։ Լուծումը զբաղվածության մեջ է։ Եթե անչափահասները ունենան զբաղվածություն բացի իրենց հիմնական դասերից սպորտի ձևով, չգիտեմ, տարբեր տեսակի մշակութային միջոցառումների բովանդակային եւ հետաքրքրություններ կացնում, ապա կախվածությունների ոչ միայն թմրամոլության, այլև մյուս տեսակ կախվածությունների հանգամանքը սկսում է նահանջել։ Սա պարզ հոգեբանական վերլուծություն է եւ կախվեղի վարքագծի բոլոր դասագրքերում կա, որ կախվածությունը իրենից ներկայացնում է փախուստ։ Փախուստ այդ իրավիճակից, որում անչափահասը կամ մարդը չի ուզում գտնվի։ Դա հավասարաչափ վերաբերում է մոլախաղերին, դա հավասարաչափ վերաբերում է թմրամիջոցների ապօրինի շրջանառությանը։ Դրա համար մենք կարծում ենք, որ այստեղ երկու ուղղությամբ պետք է աշխատանքը տանել, եւ քանի որ մեր ռեսուրսները շատ չեն, ամեն մի անհատական գրամի փոխարեն քրեական վարույթ սկսելու տրամաբանությունից մենք հետ ենք կանգնում եւ գնում ենք խոշոր խմբականակների մաքսանենգությունները բացահայտելու ուղղությամբ եւ դա պատճառը որ կրկնակի աճել է եւ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կողմից եւ ազգային անվտանգության ծառայության մեր գործընկերների կողմից ապօրինի շրջանառությունից դուրս բերված թմրամիջոցների քանակը Իրավապահները խուզարկություններ են իրականացրել ուժեղ Հայաստանի Ավանի գրասենյակում, հակակոռուպցիոն կոմիտեից հաստատել են այս տեղեկությունը նշելով, որ ձերբակալվել են մի խումբ անձինք ընտրակաշառք ստանալու եւ բարեգործության արգելքը խախտելու դեպքերի առթիվ քննվող քրեական վարույթի շրջանակում։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից համատեղ ձեռնարկված ապացուցողական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ ուժեղ Հայաստան կուսակցության համակիրը 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին իրենց օգտին քվեարկելու դիմաց մի շարք ընտրողների աշխատանքի ընդունելու եւ այլ եղանակով խոստացել է տալ կաշառք, որպիսի խոստումն ընդունվել է վերջիններիս կողմից։ Չկա, ինչքան եմ չփոխ։ Კი, գործի տոն։ Կամս դրկա։ Հա։ Փողոնտան բայց։ Հա։ Դե կարևորը դա է թակի փողտան։ Հա։ Լապանը ես ինչ ասալım նա պիտի անում էլի, էտա։ Դու գիտեմ ես ինչ եմ ուզում։ Դե հա, возвращение блудного сына, Այո։ Հնարավոր է յադիտես բանը ինգի դամը խոքս։ Մատերացրով էր արդեն շանսերը շտանում ականքյամը։ Հայ մուկ պիտի խոսենք դե, խոնց պիտի անեք ասե, գիտամ։ Չէ, դուք պիտի պրոստու կյակ ներկայանակ ծապտակ։ Շամպանսկի պեչի պիրիպ տրեքցնե։ Ալա չէ, շամպանսկին տրեքցնան ու սեմսի 77-ը։ Դամանջիկինն են, հույսկա յանի լավայնն են։ Վետի եշիմոտ։ Ben yaşalım cantalan. Ne veren terven, lohindan. Aşağısı tuje interlene, başton istinece bana kumur. Yesin şu asal. Lohindan. Kuare vet keçerim. Tu orisi se şantanana. De peti jogovotnel xavata ne. De hingidam. Բայց մի բան եմ մտածում, ասում կարող է բյուրդան մերը ծերենել միանա, տեսպեն հնարավոր է, Կարող է, եթե կոալիցիայի հարցինի կարող է։ դե ես տա կոզեմ, կոզեմ թե հենչինի, օրիշ ձև տրա անհնար է անելը։ Lohindan ադր։ Պասպորտ փոխածա։ Լող պատրաստ, ընկանտանյոք հանդեր։ Всё, ուրեմն գրասենյակը Տերյանի 59-ը, 69-ը։
Սպանում եմ, չէ՞ տավորիշ կազմակերպություն, ալի ուժեղ Հայաստանը։ Հա, Տեղը։ դա ինչա պետագուրտատ է մուրտատ է գայնում տեղ Չէ, դա քաղաքական նա պատրաստում են կոնտրոլությունների։ Գործատը որ ասկերան կան վախտանն է։ Ադե հորայե տերնալի պամի օրեր մեր օրը լիքա։ Ինչա։ Բնական, ամայ պրազնիկ է վակիրական։ հորայե մեր բալակադան սրանա լավալա շանտղային։ Հայ դոկոս։ Ունցուս։ Մարտական լիցքավորված։ Ասմա հնգերություն ունիմ լավ, բարեկամություն ունիմ, ու իմ խոսքի սպասում են։ Պասլավա օգտագործ էլի բրատես։ Հետ ալի, ասմա ես օզում վերարտուր ինտեսամ գյատամ, գիմ չում հունց կապտիմ, ասմա ես չէ էլա մին իցունու նաղդա, մնացածը գիմ չում։ Չատ աղում չնո կապի, ասմա ու հագին, մինիմալնին իցուն հոքի, ու ասմա ավլի շատ։ Լավ կուրուգոնել է, ասմա խատյա ես ենում Ամերիկա, բացի իրան ընգերությունը, իրան պարիկամությունը պենում լոստեղն լի։ Հա, ուզում ասեմ, ընդգրկվենք այդ շարքեմ հետագայում որ կարանք ինտեղ մի գործ մոտ ծարենք, լի ինգիդամ, ինցանեմ։ Հետագա գործի մասին մտածում եք, դուք մեզ ընտրեցիք, չաչարվեցիք ընտրեցիք, համ գործմանն են, համ հողնանն են, համ տոննանն են։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել 4 անձի նկատմամբ, ովքեր ձերբակալվել են։ Բաթումում ավարտված ծանրամարտի Եվրոպայի առաջնությունից Հայաստանի հավաքականը վերադարձել է 24 մեդալով, կրկին հաստատելով իր տեղը Եվրոպական ծանրամարտի առաջատարների շարքում։ Տղամարդկանց հավաքականը մեդալային հաշվարկով զբաղեցրել է առաջին տեղը, կանանց թիմը երրորդը։ Գարիկ Կարապետյանը և Վարազդատ Լալայանը դարձան Եվրոպայի եռակի չեմպիոն, 19-ամյա Էմմա Պողոսյանը ևս Հայաստան վերադարձավ ոսկե մեդալով։ Նույն օրերին Տիրանայում ընթացած ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում Հայաստանի հունահռոմեական և ազատ ոճի հավաքականները ևս մեդալային արդյունքներ գրանցեցին։ Մալխաս Ամոյանը դարձավ Եվրոպայի հնգակի չեմպիոն, իսկ հայկական թիմերը Տիրանայից վերադարձան ընդհանուր 8 մեդալով։ Բաթումում ավարտվեց ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, որից Հայաստանի հավաքականը վերադարձավ 24 մեդալով, 9 ոսկի, 8 արծաթ և 7 բրոնզ։ 110 կիլոգրամ քաշային կարգում Գարիկ Կարապետյանը դարձավ Եվրոպայի եռակի չեմպիոն, երկամարտում գրանցելով 415 կիլոգրամ արդյունք։ Կերծաներ քաշային կարգում Վարազդատ Լալայանը դարձավ Եվրոպայի եռակի չեմպիոն, երկամարտում 451 կիլոգրամ արդյունքով։ Կանանց պայքարում 19-ամյա Էմմա Պողոսյանը հռչակվեց Եվրոպայի չեմպիոն։ Արծաթե մեդալակիրներ դարձան Ալեքսանդրա Գրիգորյանը, Գոր Սահակյանը և Կարնիկ Չոլաքյանը։ Հայաստանի միակ մեծ բրոնզե մեդալը նվաճեց Մարտին Պողոսյանը։ Տղամարդկանց հավաքականը մեդալային հաշվարկով զբաղեցրեց առաջին տեղը, կանանց թիմը երրորդը։ Ֆեդերացիայում արդյունքը բարձր են գնահատում, շեշտելով, որ քաշային կարգերի կրճատման պայմաններում Հայաստանի թիմը պահպանել է մեդալային բարձր նշաձողը, իսկ որակական առումով նույնիսկ առաջընթաց է գրանցել։ Անցած տարի մեր հավաքականը նվաճել էր թվով 27 մեդալ, երկու Եվրոպայի չեմպիոն հռչակվել, քաշային կարգերի փոփոխության առումով ներկայացնում ունենք 16 քաշային կարգ, 8 տղամարդկանց, 8 կանանց։ Այս տարի ընդհանուր հաշվարկով Հայաստանի թիմը ունի 24 մեդալ, որը բարձր արդյունք է, 4 քաշային կարգ կրճատվել է եւ անփոփոխ են մնացել մեդալների առումով եւ որակը բարձրացել է, արդեն ունենք 3 Եվրոպայի չեմպիոն, 2 Եվրոպայի եռակի չեմպիոններ։ Տղամարդկանց հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Փիլոյանի գնահատմամբ առաջնությունը հաջող էր։ Տղամարդկանց թիմն ունեցավ 6 հիմնական մեդալ, 2 ոսկե, 3 արծաթե եւ 1 բրոնզե։ Միևնույն ժամանակ մարզիչը շեշտում է, որ բացթողումներ կան հատկապես պայքարը մինչև վերջ տանելու հարցում։ Օրինակ նկատել եմ տղաները ժամանակից շուտ են բավարարվել, ենթադրենք եթե ապավարագրել են երրորդ տեղ կամ երկրորդ տեղ, առաջի տեղ գնալու համար այն պայքարը չի եղել։ Այդ ծևի մանր բաներ կան, որը պետք է մեր
աշխատենք, շտկենք մեր, որովհետեւ ել չունենանք այդ ձևի բաներ։ Կանանց հավաքականի գլխավոր մարզիչ Արտաշես Ներսիսյանը թիմի արդյունքը լավ է համարում, սակայն ընդգծում է, ընդամենը մեկ մոտեցում կարող էր փոխել թիմային հաշվարկի պատկերը։ Կանանց հավաքականը նվաճեց 7 մեդալ եւ թիմային պայքարում դարձավ երրորդը։ Մարզչի խոսքով թիմը նաեւ սերնդափոխության շեմին է։ Եվրոպա եռակի չեմպիոն Վարազդատ Լալայանը հաղթանակը կարևոր է համարում, բայց անկեղծորեն նշում է, ցույց տված կիլոգրամները բավարար չեն աշխարհի առաջնությունում ոսկե մեդալ նվաճելու համար։ Եթե խոսում ենք արդյունքներից, արդյունքներս քիչ էր։ Հիմա հանգստանում ենք, հետո վերցնում ենք մարզումները, կպատրաստվում ենք արդեն աշխարհարաշությանը արդեն արդյունքներս կբարելավեմ ու ավելի բարձր կիլոգրամներ կբարձրացնեմ, որովհետև այս կիլոգրամներով աշխարհարաշությանը չես կարող պայքարել մեդալի կամ հաղթանակի համար։ Գարիկ Կարապետյանի համար էլ այս Եվրոպայի առաջնությունը գրեթե աշխարհի առաջնության նման բարդ էր։ Նա երրորդ անգամ անընդմեջ հռչակվեց Եվրոպայի չեմպիոն։ Ֆեդերացիայում նաև նշում են, որ օլիմպիական խաղերի վարկանշային ճանապարհին մարզիկները պետք է մասնակցեն առնվազն 5 խոշոր միջազգային մրցաշարի, իսկ լավագույն 3 արդյունքներով կձևավորվի վարկանշային պատկերը։ Նույն օրերին Տիրանայում ընթանում էր ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունը, որտեղ եւս Հայաստանի հավաքականները մեդալներ նվաճեցին։ Հունահռոմեական ոճի հավաքականը մրցաշարն ավարտեց 5 մեդալով եւ թիմային հաշվարկում գրավեց 4-րդ տեղը։ Մալխա Սամոյանը դարձավ Եվրոպայի հնգակի չեմպիոն, Սուրեն Աղաջանյանն արծաթե մեդալակիր, իսկ Սլավիկ Գալստյանը, Կարեն Ասլանյանը եւ Գասպար Տերտերյանը նվաճեցին բրոնզե մեդալներ։ Թիմի մասնակցությունից գոհ կլինեմ, շատ գոհ կլինեմ, գերազանց կասեմ այն ժամանակ, որ թիմը թիմային կհաղթի եւ բոլոր քաշային կարգերով մեդալներ կունենա։ Ուրեմն թիմի մասնակցությունը համարում եմ լավ, ոչ թե բավարար, լավ, բայց կարելի էր էլի մեդալներ վաստակել, ցավոք սրտի չստացվեց։ Մալխա Սամոյանը ոսկին նվաճեց բարդ պայմաններում, մարզիչը բացահայտեց, որ ըմբիշն առաջնությունից առաջ թոքաբորբով հիվանդ է եղել եւ ամբողջությամբ չէր հասցրել վերականգնվել։ Չնայած դրան, Ամոյանը կրկին պահպանեց Եվրոպայի չեմպիոնի կոչումը։ Անձամբ ինքս եմ ինձ վրա զգում, որ ամեն տարի ինչ բարդ է տրվում ինձ այս հաղթանակը, դե միանշանակ բոլորն էլ պատրաստվում են քեզ դեմ, բոլորն էլ ուզում են հաղթել, դու էլ պատրաստվում ես նրանց դեմ, պատասխանատվությունը էլ ավելի մեծանում, դրա համար երևի դրանից է, որ մի փոքր էլ ավելի է բարդանում։ Մտնում են գորգ եւ ուզում են ամեն գնով քեզ հաղթել, եւ դա է պատճառը, որ գնալով էլ ավելի է դժվարանում։ Սուրեն Աղաջանյանը մեծահասակների Եվրոպայի առաջնությունում դարձավ փոխչեմպիոն։ Եզրափակչից նա գոհ չէր, սակայն պարտությունը համարում է լրացուցիչ մոտիվացիա աշխարհի առաջնությունից առաջ։ Կարեն Ասլանյանը բրոնզե մեդալ նվաճեց, բայց շեշտեց՝ միշտ գնում են հաղթանակի հետևից։ Այս առաջնությունում նա կարողացավ բացահայտել իր սխալները, որոնք կշտկի աշխարհի առաջնության ժամանակ։ Սլավիկ Գալստյանը եւս բրոնզով վերադարձավ, սակայն նրա նպատակը միայն չեմպիոնությունն է։ Գասպար Տերտերյանի համար մեծահասակների Եվրոպայի առաջնությունը կարևոր փորձ էր։ Երիտասարդ ըմբիշը բրոնզ նվաճեց եւ հատկապես առանձնացրեց ադրբեջանցի մրցակցի նկատմամբ հաղթանակը։ Մրցակիցներից ինձ թվում է մենակ առաջի գոտեմարտս ինձ հեշտ տրվեց, մնացած բոլոր մրցակիցներն էլ, բոլոր 3 մրցակիցներն էլ ուժեղ էին։ Ադրբեջանցի մրցակցից կառանձնացնեմ, որ պարտվել է, այս անգամ կարողացա հաղթել, դրա համար շատ ուրախ եմ։ Ազատ ոճի իմշամարտի Հայաստանի հավաքականը նույնպես Տիրանայից վերադարձավ մեդալներով, թիմը նվաճեց 3 բրոնզե մեդալ, իսկ թիմային հաշվարկում գրավեց 3-րդ տեղը։ Մեդալակիրներ դարձան Արսեն Հարությունյանը, Վազգեն Թևանյանը եւ Մանվել Խնձրցյանը։ Հավաքականի գլխավոր մարզիչ Հաբեթինա Գյուրգինյանի խոսքով արդյունքը գոհացնող է, բայց ոչ առավելագույնը։ Օրինակ Արսենի, Վազգենի դեպքում կարելի էր ավելի բարձր մեդալներ լինել։ Դուք մինչև ոսկի։ Երևի կա թերություն, կա աշխատանքի տեղ, որը որ մենք ժամանակ ունենք մինչև աշխարհի առաջնություն երևի տեխնիկական թերությունները շտկելու։ Արսեն Հարությունյանն իր ելույթից դժգոհ է, նա խոստովանում է, չափազանց կենտրոնացած էր կոնկրետ մրցակցի վրա, ինչն էլ խանգարել է ամբողջ մրցաշարը ճիշտ անցկացնելուն։ Ես ամիսներ շարունակ մարզվել եմ մի նպատակ ունենալով, որ այս Եվրոպայի առաջնությանը հաղթեի Ռուսաստանը ներկայացնող ըմբիշին, որը ամենամեծ սխալներից մեկն էր, որ ես պատրաստվում էի ինչ-որ մեկի դեմ։ Դրա համար իմ ելույթների ժամանակ ես չէի կարողանում կենտրոնանալ հենց տվյալ ելույթի վրա։ Ես մտքով արդեն կիսաեզրափակում էի ամեն հնարք անելուց մտքով
կիսաեզրափակչում Ռուսենբիշի հետ էի մենամարտում։ Վազգեն Թևանյանը նույնպես համոզված է կարող էր չեմպիոն դառնալ։ Նրա խոսքով մրցավարական որոշումների վրա կենտրոնանալը ճիշտ ճանապարհ չէ։ Պետք է ուժեղ լինել այնքան, որ հավասար գոտեմարտեր չլինեն եւ ոչինչ չմնա մրցավարի որոշման վրա։ Մանվել Խնձերցյանն էլ 2 տարվա դադարից հետո կրկին մեդալներով վերադարձավ։ Եվրոպայի առաջնությունից սակայն բրոնզը նրան չի բավարարում։ Այսպիսով Բաթումում եւ Տիրանայում Հայաստանի հավաքականները միաժամանակ գրանցեցին մեդալային կարևոր արդյունքներ։ Հաջորդ կանգառն աշխարհի առաջնություններն են, որտեղ մարզիչներն ու մարզիկները խոստանում են հանդես գալ ավելի լավ մարզավիճակում եւ վերադառնալ նոր նվաճումներով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Այս ժամի համար այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին, կհանդիպենք։